Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ։ Այս սև օրով 2026 թվականի փետրվարի 14-ին ես ուզեցա անպայման մի քանի մեկնաբանություն թողնել։ Ավտոլայվի ռեժիմով շարժվում եմ Նարեկին, Սամսոնյան Նարեկին այցելության Իզմիրլյանում։ Ճանապարհին ուզեցա մի քանի խոսք ասել այս խայտառակության, այս ինչքան որ խորանում ես, այնքան այն որ գլուխ բռնելու աստիճան խայտառակություն է, ու ես վստահ եմ, որ շատ շատերը խորությունը այս խայտառակության չեն էլ պատկերացնում։ Այս խայտառակության մասին մի քանի բան եմ ուզում ասել, թե իրավաբանի աչքերով, թե քաղաքացու աչքերով, թե հայի աչքերով, ինչ տեղի ունեցավ։ Նախ, այս ինչ քրեական հետապնդում էր, ինչ գործով էր Վեհափառ Հայրապետի նկատմամբ։ Նախ, այն որ ասում ես Վեհափառ Հայրապետի նկատմամբ քրեական հետապնդում, արդեն սենց սարսուռ է անցնում մարմնովդ, որտեղ դրանք անհամատեղելի հասկացություններ են։ Հայ մարդու համար դրանք անհամատեղելի հասկացություններ են։ Դրանք այն որ մարդ պետքա ինչ աստիճան պատվազուրկ լինի, որ իր մտքում նախ այդ երկու հասկացությունները իրար միավորի, հետո գործողություն կատարի, հրահանգ տա, հրահանգ կատարի, այս երկուսը ամենայն հայոց հայրապետ այդ երևույթը, հայկականության առանցքը եւ հանցագործությունը եւ մեղադրանքը իրար այսպես կապելու համար։ Ուղղակի ես չեմ պատկերացնում ինչ աստիճան պատվազուրկ պետքա լինի որևէ մեկը, որ անգամ իր մտքում այս երկու հասկացությունները, ինչ-որ մտքով անցած լինի, որ այս երկու հասկացությունները կարելի է հրահանգել, որպեսզի դրանք միավորվեն։ Ինչևէ, սա այն նույն քրեական գործն էր, որ հարուցվել էր դեռ հունվարի 31-ին։ Մի քանի քայլ այս ամեն ինչը անցավ, դրա համար ուզում եմ հիշենք այդ քայլերը եւ տեսնենք, թե ովքեր են մասնակցել այս ամեն ինչին, որտեւ այս այն գործն է, որին մասնակցել են բազմաթիվ անձինք եւ մի հատ ամբողջ շղթա է, որ բերել հասցրել է Վեհափառ Հայրապետի նկատմամբ այս խայտառակությանը այսօր։ Ուրեմն ամեն ինչ սկսել է նրանից, որ ինչ էր այդ դրա անունը, այդ պատվալույծի անունը ինչ էր, հոգևոր անունը, որը նա կորցրել է, քիչ եմ էլ ուզում տալ, Արման, հա։ Այդ Արմանը իրան իրավունք էր վերապահել, մտքով անցել էր, դիմեր դատարան, որ վիճարկեր Վեհափառ Հայրապետի տնօրինությունը իրան Մասյացոտնի թեմից ազատելու մասին։ Նա ընդամենը թեմից ազատել էր, նա շարունակում էր այդ ժամանակ մնալ եպիսկոպոս, նրան ուրեմն կոչել էին Մայր Աթոռ, որպեսզի այլ տնօրինություն լիներ իր հետագա ճակատագրի հետ կապված։ Նա անհնազանդություն դրսևորելով, անպատկառություն դրսևորելով չէր կատարել այդ հրահանգը եւ մի բան էլ ավել դիմել էր դատարան, մի բան, որը որ չի եղել պատմության մեջ, այսպիսի խայտառակություն չի եղել, ոչ մի կապ չունի դատարանը Վեհափառ Հայրապետի տնօրինությունների հետ։ Դա աշխատանքային վեճ ուղղակի համարվել չի կարող։ Դրա մասին շատ է խոսվել, հիմա չեմ ուզում կրկնել։ Դատարանն էլ ափալ-թափալ վարույթ էր ընդունել, քաղաքացիական գործով դատարանը։ Ափալ-թափալ վարույթ էր ընդունել եւ հերիք չի վարույթ էր ընդունել, որոշում էր կայացրել հայցի ապահովման միջոց կիրառելու մասին։ Դա մի միջոց է, որը ընդամենը ստեղծում է նախապայմաններ, որ հանկարծ եթե որոշում կայացվի, այդ հայցը հնարավոր լինի կատարել։ Ասենք, օրինակ, եթե մարդը ինչ որ գումարի հետ կապված հայց է ներկայացնում, այդ գումարի վրա արգելանք է դրվում, որ հետագայում հնարավոր լինի վճիռը կատարել։ Չգիտեմ, եթե երեխայի հետ կապված վեճ է, դատարանը որոշում է կայացնում, ասում է, ասենք, օրինակ, արգելել երեխային հանրապետությունից դուրս տանել եւ այլն, նման բաներ։ Բայց չի կարող վեճը լուծել, չի կարող իր բովանդակությամբ նույնանալ վեճի լուծման հետ։ Հիմա այդքանը հասկանալով դատարանը բավական այսպես ոչ միանշանակ ձևակերպումներ էր տվել, բայց իր տված ձևակերպումները պրակտիկական անիրագործելի էին, չխոչընդոտել պաշտոնավարմանը, որովհետև այս մարդը արդեն չէր պաշտոնավարում։ Հնարավոր չի չխոչընդոտել մեկի պաշտոնավարմանը, որ արդեն չի պաշտոնավարում։ Սա առաջի քայլն էր, դատարանի վարույթ ընդունելը եւ հայցի ապահովման միջոց կիրառելը շատ արագ, դա մեղմ ասած առաջի քայլը նրա հայցն էր, երկրորդ քայլը, երբ արդեն պետությունը սրան միացավ, ասենք նաև, որ սրա ֆոնը այն էր, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ այդ անձնավորությունը շարունակում է մնալ թեմի առաջնորդ, եւ այս ֆոնի վրա տեղի ունեցավ դատարանի նման որոշում։ Այսինքն դատարանը ըստ էության կատարեց, ձևակերպեց, ստորագրություն դրեց, պեչատ դրեց այն որոշման վրա, որ կայացրել էր Նիկոլ Փաշինյանը։ Դա դատարանի որոշումը չի, բայց ամեն դեպքում ստորագրել է դատարանը եւ իհարկե դրա համար պատասխանատվություն կրում է կոնկրետ դատավորը։ Դատավորը մի կողմ։ Հաջորդ քայլը։ Վեհափառ հայրապետը Գերագույն հոգևոր խորհրդի, այսպես, խորհրդում հարցը քննարկելու արդյունքում Գերագույն հոգևոր խորհրդի առաջարկությամբ, ես ճիշտ չեմ ձևակերպում դա ինչպես է ձևակերպված, մեր իրավաբանների լեզվով ասած առաջարկությամբ, կատարում է նոր տնօրինություն եւ արդեն կարգալույծ է անում։ Սա արդեն բացարձակ հոգևոր հարց է։ Սա բացարձակ ոչ մի կապ չունի, ոչ մի կապ չունի պետական իրավունքի հետ։ Եթե նա հələ ինչ որ մարդիկ կարող է լինեն, որ ասեն, սա նման է աշխատանքային վեճի, սա ընդհանրապես պետական իրավունքի հետ կապ ունեցող որևէ երևույթի նման չի։ Ընդհանրապես, այն որ կիլոմետրերի տարբերություն։ Ինչ եղավ դրանից հետո։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը, որը դրա իրավունքը չուներ պարզապես, դրա իրավունքը չուներ, հիմա ես չեմ ուզում մանրամասնեմ ինչի դրա իրավունքը չուներ, որովհետև սա մի քիչ ուրիշ պատմություն է։ Կարճ ասեմ, 2026 թվականի հունվարի 1-ից նոր օրենսդրություն է ընդունվել, որի հիման վրա դրա իրավունքը չուներ, բայց այս պահին դրա այդտեղ չեմ ուզում խորանալ։ Այդ մի քիչ, այսպես ասած, խաղաքարտեր բացելու պես մի բան է, բայց քանի որ ես չեմ այդ ինֆորմացիայի տերը, չեմ ուզում դրա մասին խոսեմ, ես չեմ մտածել դրա մասին, էլի։ Մի խոսքով, միանշանակ է, որ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը նման իրավունք չուներ անգամ ֆորմալ առումով, բայց նաև չուներ բովանդակային առումով, որովհետև անիրագործելի էր այդ ակտը։ Հարյուրավոր, հազարավոր նման դեպքեր կան, երբ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը, տեսնելով անիրագործելիությունը, որովհետև այս մարդը առաջնորդ չի, չի կարելի խոչընդոտել մեկին, որ այլևս այդ պաշտոնը չի զբաղեցնում։ Դե հիմա օրինակ դատարանը որոշում է կայացնում, ասում է չխոչընդոտել Ռուբեն Մելիքյանի, ինչ որ չգիտեմ, այս ինչ պաշտոնի պաշտոնավորմանը, նախկին ինչ որ մի իմ պաշտոններից մեկը կարող եմ ասել։ Է, հետը չեմ աշխատում, ոնց կարելի է խոչընդոտել կամ չխոչընդոտել։ Ուրեմն դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը վայրկյանական, առանց համապատասխան նոր դեպք է, չէ, սա ստանդարտ դեպք չի։ Ոնց կարող է կարգալույծ անելը որևէ կերպ, որևէ մեկի մտքով անցնի, որ խոչընդոտ կարող է լինի այն դատական ակտին, որը էլի խնդրահարույց է, բայց այնուհանդերձ։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը փոխանակ կատարման անհնարինություն դիտարկեր, կարճեր կատարողական վարույթը այս մասով առնվազն, կամ դիմեր դատարանի պարզաբանում ուզեր, ինքը դիտում է, որ ստեղ կա հանցագործություն, այդ պահից արդեն Վեհափառ հայրապետի եւ Գերագույն հոգևոր խորհրդի անդամների կողմից հայտարարությունը եղել է հունվարի, եթե չեմ սխալվում, կամ 30-ին, երևի 30-ին ա եղել, կամ 29-ին այդ կողմերը։ Եւ հայտարարություն, որտեղ որ քննչական կոմիտեն նշում էր, որ դիմել են մեզ, մենք էլ քրեական վարույթ ենք նախաձեռնել։ Վայրկենական դիմում է ԴՀԿ-ն, վայրկենական վարույթ է հարուցում բանը, ուրեմն քննչական կոմիտեն, այսինքն արդեն հունվարի 31-ին, այսօր փետրվարի 14-ն է, հունվարի 31-ին։ Մի հատ նորից գանք, ովքեր են գործող անձինք, այդ Արմանը, այդ սրիկան, մեկ, այն քաղաքացիական գործով դատարանը, որը որ այս խայտառակ որոշումներն է կայացրել, երկու, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը, երեք, իր համապատասխան պաշտոնյաներով, չորրորդ քննչական կոմիտեն, որ հարուցել է այս քրեական վարույթը։ Ոչ թե ասել է, որ այդտեղ հանցագործություն չկա, ընկերներ։ Այն օրը, երբ որ սա հարուցվեց, արդեն պարզ էր, որ սա փաստացի քրեական հետապնդում էր Վեհափառ հայրապետի եւ բոլոր, ուրեմն, Գերագույն հոգևոր խորհրդի անդամների նկատմամբ։ Այսինքն, իրանց ասածը դրա մասին էր։ Ուրիշ բան չունեին անելու, պիտի մեղադրանք առաջադրեն։ Իրանց դա ակնհայտ էր, որ մեղադրելու բան չկար։ Բայց քաղաքական, քանի որ այս ամեն ինչը ոտից գլուխ քաղաքական, ուրեմն, խնդիր էր լուծում եւ խնդիրը Ավստրիայում մոտակա օրերս հրավիրված եպիսկոպոսաց ժողովը խափանելն էր, նրանք քաղաքական քայլի դիմեցին։ Նախ մեղադրանք առաջադրեցին 6 եպիսկոպոսների, Գերագույն հոգևոր խորհրդի անդամների՝ Հայկազուն եպիսկոպոսին, Հովնան եպիսկոպոսին, Աշխարհն Տիրադավներին միացած Ամերիկայի Հովնանին։ Խոսքը վերաբերում է Գուգարաց թեմի առաջնորդին։ Հայկազուն, եւ այսպես առաջինը Հայկազուն եպիսկոպոս, Հովնան եպիսկոպոս, Նաթան եպիսկոպոս, ուրեմն, Վահան եպիսկոպոս, ներողություն, եպիսկոպոս եմ ասում, բայց արքեպիսկոպոսներ կա, Նաթան արքեպիսկոպոս, Հայկազունն էլ կարծեմ մի խոսքով, Նաթան Սրբազան, Հովնան Սրբազան, Հայկազուն Սրբազան, Վահան Սրբազան, Մակար Սրբազան, Սյունյաց թեմի առաջնորդը, վեց սրբազան, մի խոսքով, ում անունը մոռացա, մեկի անունը մոռացա, մեկի անունը մոռացա, մյուսների անունը տվեցի։ Մի խոսքով, վեց եպիսկոպոս։ Նրանց նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվում արդեն իսկ հունվարի 31-ին։ Տեսեք, մի հատ եկեք մոռանանք այս ամեն ինչը, այս ազգային խայտառակության գործոնը, իհարկե դժվար է մոռանալ, բայց քննչական կոմիտեն գտնում է, որ առկա է ինչ որ մի ենթադրյալ հանցավոր արարք, որը կատարել է մեկը, նրան դրդել են մյուսները։ Պարզ է, չէ՞, որ բոլորի անձերը իրանց համար պարզ է։ Ինչքանով է տրամաբանական դրդողներին սկզբից բերել, մեղադրանք առաջադրել, իսկ ըստ իրանց կատարողին մեղադրանք առաջադրել, այդ պահին չառաջադրել։ Չկա, չէ՞, իրավական որևէ տրամաբանություն։ Բայց այստեղ մենք այդպիսի իրավիճակ ունեցանք։ Ինչի, որովհետև այդ վեց սրբազանների, Հայկազուն սրբազան, Վահան սրբազան, Նաթան սրբազան, Հովնան սրբազան, Մակար սրբազան եւ եւս մեկը։ Էլի ամեն անգամ մեկին մեր սիրելի սրբազաններից մոռանում եմ եւ խայտառակ եմ լինում։ Ինչևէ, այս մեր սիրելի վեց սրբազանների նկատմամբ հարուցվում է քրեական հետապնդում եւ սպասում են։ Ինչի, իմ համոզմամբ, որովհետեւ Վենսի այցը կար, չէին ուզում այդտեղ այսպիսի խայտառակություն անեն դրան ընդառաջ, եւ նաեւ ենթադրում են, փորձում էին ամեն ինչ անել, որպեսզի եպիսկոպոսաց ժողովը ինքը վեհափառ հայրապետը չեղարկեր։ Բայց մի քանի օր առաջ վեհափառ հայրապետը հստակ դիրքորոշում է հայտնում, որ չի չեղարկվում եպիսկոպոսաց ժողովը։ Մի քանի օր առաջ ընդամենը։ Եվ ահա, ժողովից ընդամենը 2 օր առաջ, երբ չգիտեմ, տոմսը այսօր էր, վաղն էր, երբ էր, վեհափառ հայրապետը պետք է մեկներ, նրան նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվում։ Այստեղ միանում է այդ կառույցներին, նորից ասեմ, քաղաքացիական գործով դատարան, ուրեմն պետական մարմիններն եմ թվարկում, ԴԱՀԿ, քննչական կոմիտե, միանում է դատախազությունը, որտեվ քրեական հետապնդում հարուցողը, այսինքն մեղադրանք ձևակերպողը, մեղադրյալի աթոռին նստեցնողը դատախազությունն է, քննչականը չի։ Եվ ինչ որ մի դատախազ, ես չգիտեմ ով է այդ դատախազը, ստորագրել է այդ հրեշավոր փաստաթուղթը, որով ամենայն հայոց կաթողիկոսին մեղադրանքը առաջադրվել։ Ես ուղղակի չեմ պատկերացնում այդ մարդը իր, չեմ պատկերացնում։ Ի դեպ, նաև ինձ գրում են, ասում են անունները ասեք, ես չգիտեմ անունները։ Ես չգիտեմ, Արա Զոհրաբյանն է իհարկե զբաղվում, նա չհրապարակեց, բայց ես չեմ էլ զանգելու կամ չեմ էլ գրելու եւ չեմ էլ հետաքրքրվելու ովքեր են, մի պարզ պատճառով չեմ ուզում ինքս, հիմա վախենում եմ, որ իմ ուսանողներից կարող է եղած լինի այդ դատախազը կամ այն քննիչը, որ եկել մեղադրանքը առաջադրել է եւ կիրառել է բացակայելու արգելք խափանման միջոց։ Չեմ ուզում լսեմ, թե կարող է իմ ուսանողն ա եղել։ Եթե իմ ուսանողն են եղել, հարամ լինի իրանց ստացած այն մի փոքր թեկուզ գիտելիքը, որ ինձնից է ստացել։ Հարամ լինի։ Չեմ ուզում դա իմանամ։ Հույս ունեմ, որ այն մարդիկ են, որոնց ընդհանրապես չեմ ճանաչում։ Սարսռելի բան ա սա, սա մարդու սարսուռ է անցնում։ Ոնց կարելի է թույլ տալ նման բան, ինչի համար։ Ինչի համար։ Ինչից են վախենում։ Մի խոսքով, եղել է դատախազի որոշում, եղել է, որից հետո քննիչի որոշում։ Քննիչը դատախազի որոշումն է հայտնում եւ խափանման միջոցի հարցը իրանն է։ Հիմա հարց. ինչի համար է կիրառվում բացակայելու արգելք խափանման միջոցը։ Ինչ որ մեկի մտքով անցնում է, որ կարող է վեհափառ հայրապետը փախնի, լուրջ եք ասում։ Լուրջ եք ասում։ Ձեր գերագույն դավաճանն է, որ բոլոր առիթներով փախնում էր, իր արշինով է բոլորին չափում։ Վեհափառ հայրապետը փախնի, ինչի՞ց պիտի փախնի։ Ամենայն հայոց կաթողիկոսը ունի կարևորագույն գործառույթ՝ հովվապետական այցերով մեր եկեղեցու թեմեր այցելելու։ Վերջերս էլ էր այցելել, օրինակ, Ֆրանսիա էր այցելել, անընդհատ այցելություններ են լինում։ Սա ուղղակի միջամտություն է, անկախ այս ամենի հետ մեկտեղ այդ արգելքը ուղղակի միջամտություն է։ Վեհափառ, էս էլ Ավինյանի փոսերը, վայ Ավինյան։ Ուղղակի միջամտություն է մեր մայր եկեղեցու բնականոն գործունեությանը։ Վեհափառ հայրապետին զրկում են հովվապետական այցերից։ Իսկ ինչ որ մեկի մտքով դա հայկականության հետ զրո կապ ունեցող բան է։ Այս պետությունը առաջին դադարել է հայկական լինելուց։ Նու լավ, եթե չի էլ դադարել, ապա օր օրի հեռանում է հայկականությունից եւ օր օրի հեռանում է իրավունքից։ Օր օրի հեռանում է իրավունքից։ Վաղը ու տեսեք ինչ հետաքրքիր խորհրդանշականություն կա։ Վաղը բուն Բարեկենդանն է, եւ վաղվանից արդեն մեր եկեղեցիների խորանները փակ են։ Վաղվանից արդեն մեր եկեղեցիների խորանները վարագույրով փակ են։ Այդ տեսեք ինչ խորհրդանշականություն է։ Ես վաղը գնալու եմ Մայր Աթոռ պատարագի, արդեն փակ խորանով։ Ու իրականում մենք ոնց որ զրկված լինենք այդ քրիստոնեական, ես նենց զգացողություն ունեմ, որ մենք զրկված ենք ինչ որ բանից, որ մենք ինչ որ շնորհից ասեմ, ինչ որ բանից զրկված ենք, եւ դրա խորհրդանիշն է նաեւ, որ վաղվանից արդեն խորանը փակվում է վարագույրով։ Սա ամոթի գագաթնակետն է, սա ուղղակի անպատկերացնելի ամոթ է, սա ուղղակի պատմական բնույթի խայտառակություն է։ Ամենայն հայոց կաթողիկոսին դնել մեղադրյալի աթոռին։ Դու ամոթ ձեզ։ Վերից վար։ Ոնց կարելի է տենց բան անգամ մեկի մտքով անցնել։ Ոնց կարելի է։ Ես ճիշտն ասած մի քիչ հույս ունեի, որ մարդիկ են լինում, այսինքն մարդ չեն գտնելու, որ դրա տակ ստորագրի։ Դատախազ չեն գտնելու, որ դրա տակ ստորագրի։ Ախր այդ մարդիկ, որոնք ամենայն հավանականությամբ հայ առաքելական եկեղեցու դավանորդ պետք է լինեն, այդ մարդիկ մկրտվել են, այդ մարդիկ երեխաներ եթե ունեն, Աստված պահի իրանց երեխաներին, իրանց երեխաներին են մկրտել։ Այն մեռոնով, այն մյուրոնով, որը որ Վեհափառ հայրապետն է օրհնել, ինքն է ու իր խորհրդակատարությամբ, իր ծիսակատարությամբ ուժ տվել այդ նյութին, ու իրանք դրա դեմ քայլ են անում, ձեռք են բարձրացնում փաստացի Վեհափառ հայրապետի դեմ։ Դուք հասկանում եք սա ինչ աստիճան խայտառակ։ Ես կարծում եի, որ կդժվարանար մարդ գտնել, իհարկե, այսպես շատ օպտիմիստ էի, մտքովս դա անցնում էր, բայց փաստորեն չէ։ Հիմա արդեն պարզ է, որ հաշվարկը այն էր, որ Վենսը գնա գա եւ Վեհափառ հայրապետն էլ հույս ունեին, իրանք հույս ունեին, որ եպիսկոպոսաց ժողովը այսպես բան է անելու, հետաձգելու է կամ չեղարկելու է, բայց իրենք երևի իրենց արշինով են չափում։ Սա պատմական խայտառակություն է։ 2026 թվականի փետրվարի 14-ը մնալու է որպես բիծ մեր բոլորի, այսօր ապրողների եւ մեր սերունդների վրա։ Սա բիծ է, մեր բոլորի համար է բիծ։ Ոչ միայն այն մարդկանց, ովքեր որ այս մեծ շղթան, որ ես նկարագրեցի, այդտեղ դեր են ունեցել։ Սա բիծ է այն մյուս տիրադավների վրա, իրանց վախկոտությունից կամ չգիտեմ ինչից ելնելով նրանց այսպես կոչված բարենորոգման, բարենորոգումը ինչ է, այդ խայտառակությանը միացած են, որ եւ մենք միանում ենք։ Այ այդ քահանաները, որոնք վեհափառ հայրապետի մեծ մասը, ճնշող մեծամասնությունը, եթե ոչ բոլորը, վեհափառ հայրապետի օրոք են իրենց կարգը ստացել, այդ մարդիկ թող իրանք ամաչեն, որտեվ իրանց մատն էլ է խառը այս ամեն ինչ։ Իրանք էլ են այդ դուռ բացողներից։ Այդ չարի առջև դարպաս բացողներից նաև իրանք են։ Շատ շատերը, շատ շատերը։ Գործողությամբ եւ անգործությամբ։ Այս մեր խոստովանության կարգը մի հետաքրքիր ձևակերպում ունի, ֆանտաստիկ իրավաբանության մոտ ասում է մեղքերի թվարկման ժամանակ ասում է, որ չկատարեցի այն ինչ որ պետք է կատարեի եւ հակառակը արեցի այն ինչ որ չպետք է անեի։ Եվ այս խայտառակությունը այդ երկու տիրույթին էլ վերաբերում է։ Լիքը մարդ որ չի արել այն ինչ որ պետք է աներ եւ արել է այն ինչ որ չպետք է աներ։ Լիքը մարդ։ Լիքը լիքը մարդ։ Սա ազգային մակարդակի խայտառակություն։ Սա ամոթի, ամոթի ուղղակի ու ամոթի օր է։ Էս էի ուզում ասել։ Շնորհակալություն, հաջողություն։